իրականությունը, որ միշտ ազգային նվիրվածության արդյունք կուզես տեսնել գալիք ապագայի համար։ Այս գաղափարը, որ ունի AGP-ն ամեն տարի հավաքել երիտասարդներին և ամեն երկրներից մոտ-մոտ իբերել, ծանոթացնել, հեռանալ, քանի որ ներկա տեխնոլոգիան գոյություն ունի, հեշտությամբ կարող են շարունակել իրենց հարաբերությունները, իրենց մոտեցումը, միևնույն ժամանակ նորից կարող են լինել Հայաստանում, կամ կամուստանան երևի մի օր էլ իրար օդ, մեկը Ֆրանսիայի, մեկը Ամերիկայի և այլ և այլն, դա մեծ շղթա է ստեղծում աշխարհքով մեկ, և այստեղ դառնալու է կենտրոն։ Մեր ազգային միասնականության աղբյուրներից մեկը դառնալու նպատակով էր, որ շարունակեն և ունենան առիթը, որ իրագործել երիտասարդների միջոցով։ Մենք անհատական ազգ ենք դարձած, մեր միությունները նույնիսկ մասամբ անհատներ են, խմբավորված անհատներ, մեր այդ ընդհանուր համաշխարային միավորվածությունը չունենք և սփյուռքի ինքնություն չունենք, բայց այս միջոցներով, այս ճանապարհներով դա պիտի ստեղծվի։ Մենք 100 տարիներ ապրել ենք և 600 տարիներ գոհատևել ենք օտարների լծի տակ, չենք ունեցել թագավորություն կամ պետականություն և այլն, վերջապես հիմա ունենք, դե AGP-ն այդ նպատակով ստեղծվեց։ Մենք միասնական ազգ ենք, ապրիլյան պատերազմը ցույց տվեց նաև վերջինը մեզ, ամբողջ հայերը դեմ կողմ, բոլորս ոտքի ենք ես, սփյուռքը տեսնեք, դպրոցների մեջ երիտասարդներ անդամագրվում են, որ կան պաշտպանելու հայրենիքը հայ սկուլի մեջ, բայց միավորված չենք, հիմա բոլորս ծվրված։ Միությունները պետք է գիտակցեն, որ միավորվածությունը չի խանգարի իրենց միութենական աշխատանքներին և իրենց առիթը ավելի մեծանալու, բայց դեռ այդ հասկացողությունը չի մշակված, գալիս է այդ օրերը։